Աղջիկները սպարի լույս, առավոտ կանոտ նորից միացիլ եմ ձեզ, սինուկ ասեք այս ատենջան, առավոտ սիտել, չիչ ես հաքել կատել ես ու ես դինում, ասեն, որ գործել ունենք, ու ես է հայտի հետ կնյալու եմ, հիմա սուրս պատրաստեմ, ես ու անուս միակը սրջենք, ու դնամ Սոֆիային պատրաստեմ, արդեն Հայկը պատրաստի ու տնից դուրս գանք. Քանի որ ես օրը շաբաթ է, Նարեկս արդեն իր տատիկի մոտ է, երեք ենք տարել, ավելի ճիշտ երեք կիսուր ենք սենյակել ու տարել ենք, մի փոքր երեկվա օրից եմ ուզում պատմեմ, սիրելիներս, ուրեմն վլոգում ասեցի չէ, որ երեխեքին քնեցնեմ, հետո արդեն օրը տեսնենք, ոնց ենք շարունակում. Ուրեմն երեխեքին պակասել եմ քնեցնելու, ես էլ երեխեքի հետ միասին մուշ-մուշ քնել եմ ու արթնացել եմ մեր դրան զանգից, կիսուր ենք սենյակել, որ Նարեկին տանը նիրաստում, ու այդպես ես է Սոֆիան էլ իրանց հետ գնացինք, մինչև երեկո ուշ ամենտեղ ենք եղել, ու գործից հետո արդեն Հայկը եկավ մեզ վերցրեց ու վերադարձանք մեր տուն։ Մի խոսքով, հիմա սուրճ պատրաստեմ, սրճենք ու ինչպես արդեն ասեցի, դուրս ենք գալիս տունից կարևոր գործերով։ Սիրելիներս, ես Երևան սուրճը, որ բայ Երևան չէ, Արարատ, Արարատ, չգիտեմ ինչի միշտ Երևան եմ ասում, Արարատ սուրճը, որ պատվիրել ենք, նենց սերով սուրճ է լինում, են որ իսկական սեր է ստացվում, դե ինչ սուրճը գնամ վայել եմ ամուսնյակիս հետ, ու ձեզ հետ արդեն կմիանամ դրսից, եթե որ դուրս կամ կնայությունեք ճանապարից կմիանամ հարկազիներս, եթե հետաքրքիր է ձեզ, ապա մնացեք ինձ հետ, մեր իսօրվա ամբողջ օրը անցկացնենք միասին։Աղջիկներս, տեսեք ինչ գեղեցիկ ամանորյա կոմպոզիցիա եմ նվեր ստացել Տեքորս գնգա կողմից, ուրեմն շատ հավանել եմ, թանկագիններ շատ գեղեցիկա, տեսախցիկով այդքան է չի փոխանցում այդ գեղեցկությունը, դրել եմ հյուրասենյակում այսպես դարակի վրա ու պատկի ասում եմ, որ տոնածառն է դնեմ արդեն ինչքան գեղեցիկ ատմոսֆերայա լինելու ամանորյա սենյակում, իսկ այ ամանորի օրը մեր ամանորյա սեղանին եմ դնելու, որպեսի մոմերը գեղեցիկ վառեմ ու այդպես դիմավորենք մեր նոր գալիք տարին։ Աղջիկներս, մենք դուրս եկանք, արդեն գնում ենք, հասկանում հայացները չեն է մաքրել։ Հայկը, երևի քշես առաջ, հա, որ նստեմ, թե չէ ոնց եմ գալու։ Այ, այսպիսի վիճակը հայացը, չնայած երեք ավելի շատ էր, եկե այս անցնելու տեղերը մաքրել են, մնացածը մնացել են։ Ունե ինչքան ալծվե, գնենք նստենք ու շարժվենք դեպի Գիսուրենցես։ Լավ մութ է, հա, ժամը 7-ից է արդեն, հլե ինչ մութ է։ Ես ես առալով ծուրտելը, իսկական ձմերը,
Եվ ծրտի արմով, եւ ձյան առատության արմով. Դե ինչ արվեցինք առաջ. Սիրուններս, մենք արդեն գիսուրենց սենք, եկել այսպիսի համեղություն եմ պատրաստել, որպեսի նստենք հաց ուտենք ու արդեն գնանք մեր գործերով, Նարեկն է նոր արթնացավ, հիմա կվայելենք ես համեղությունն ու կգնանք։ Աղջիկներս, ուրեմն մենք հիմա պատրաստվել ենք ու գնում ենք MFC։ Տան հարցեր կա թղթաբանական լուծելու, գնում ենք այդ հարցերով, մենակ Սոֆիայի հետ ենք, Նարեկն էլ էր մեզ հետ գալու, բայց այնպես ստացվեց, որ Նարեկին իր քերին եկավ տարավ ու հիմա մենակ Սոֆիայի հետ ենք գնում։ Ուրեմն, սիրելիներս, աղբորս մեծ տղեն ինչ որ կարատեի ա գնում ու այսօր ինչ որ մրցույթ ունեին, մրցույթում հաղթել ա առաջի տեղը ու այդպես երեխեքին հավաքել էին, գնում էին նշելու, եկան Նարեկին էլ տարան, դե Սոֆիային չեն կարատանում, որովհետև ինքը լպստիկ ա, առանց ինձ չի մնում, դրա համար մենակ Նարեկին տարան ու այդպես մենք մնացինք մենակ Սոֆիայի հետ։ Ուրեմն գնալու ենք քաղաքային տրանսպորտով, կեսրարսել ա աշխատանքի, Հայկնել ա աշխատանքի ու մենք նորից մնացել ենք քաղաքային տրանսպորտի հույսով, այսպես Սոֆիային դրել ենք իր սայլյակի մեջ ու այսպեսի ռոմանտիկ ճանապարհով փորձում ենք ուղևորվել դեպի Կանգար։ Այնքան դժվար ա գնում կալյասկեն, որ էլ չասած, ուժի զորով հենակի սուրս է գալիս ա ու գնանք տեսնենք, թե բացի թղթաբանական հարցերից էլ ինչ ենք անելու, երևի խանութներով էլ կֆրֆրանք, տեսնենք ինչ կա չկա, հազիվ տնից դուրս ենք եկել ու վաղվանից արդեն Սաթենի ամանորյա պատրաստությունները սկսվում են։ Ջան, աղջիկներս, մենք արդեն տեղում ենք, սկզբի համար գնանք մեր թղթաբանական հարցերը լուծենք ու հետո կգնանք արդեն խանութներով ֆրֆրանք։ Միջայլոց, հիշում եք, այստեղ որ ցիրկ էին բերել, այդ ժամանակ ես լավ հիվանդ էի, որ ասեցի առողջանում գանք ցիրկ ու փաստորեն չհասցրեցինք, արդեն տարել են, ես նոր տեսա, որ տարել են ու պարզվում ա, որ շատ վաղուց են տարել, չհասցրեցինք, ուշացանք, Սոֆիան քնել ա, այստեղ լավ փակել եմ, որ քամի չմտնի սալյակի մեջ, ոյ այդպես, բայց հիմա արդեն կբացեմ, որ շոքի հա շատ։ Տոնածար դրել են ստեղ, երևի են կաֆեների մոտ ա, չէ՞, աղջիկներս, այստեղ տոնական յարմարկա են բացել, նավագուղնի, մոտենանք, այս ես կինոթատրի տոնածառն ա աղքատիկ, այս էլ ամանորյա փոքրիկ յարմարկա ա, ձեռքի աշխատանքներ են, հա, ինչ սիրուն են, կրասիվ վաբշե։ Այսպիսի ձեռքի աշխատանքներ են թանկագիններս, շարժնեք առաջ, գնանք մեր գործերը վերջացնենք, նոր Նարեկը այդ սիրուն նստելու շատ հեռու է, տենաս թողում են մտնես ներսը նկարվես, այ էսի եղավ հեքիաթային, ինչքան սիրուն են սարքը, այսպես ցույց տամ թանկագիններս, պաճում այսպես պոեզնա,
Արջուկի հետ, արջուկներով։ Նարեկը տենար գժվեր, ինձ թվում է կհասցնի, հա, ինքն է գա մեզ հետ մասնակցի, քանի որ այստեղ բավականին երկար ենք լինելու, այդ ընթացքում իրանք իրանց քեֆերը կվերջացնեն հաստատ։ Այստեղ էսպիսի պասուդայի խանութ, հա, ես են առաջվա խանութն է, թե ուրիշը, ող սրանք են սիրուն, հելու ինձ սիրուն կոմպլիկները, ես սիրում եմ շատ, շատ սիրուն մոտնի, իմ խոհանոցի հետ է շատ սիրուն կնայվ, ես է սևնը, զուրջ կաժակները 1400 հատը, չէ, 2 հատը 1460 ռուբլի, բավականին, թանկարժեք հաճույքը, կա և շատ ժան ապրանք և շատ թանք, այ, բլինի բանդա, թանկագինը 3000 ռուբլի է, ես է իմ բլինի թասից ավելի, ոյ, թասից չէ, թավայց ավելի մեծը, այստեղ աստղաբաշական են, բլինի թենը լիշտ ապես, այդ ես 7-8, ավելի լավը, այսի հելսրա մատիրյալը նա ինչ լավնա, վայ, ես է լիմիցրա, չէ իմը մի քիչ ուրիշը, բայց ես ավելի էժան եմ հարը, բայլ բրիսից։ Նա ինձ սիրուն են ես բաները սարքը, շատ սիրուն սարքել են, դրա համար էլ ասում էին, որ էլ ավելի սիրուն էլ, ու ես տիպի էլ նկարներ էին է, դրե ձեցկի համար այրեխեքի երև, չէ չէ իրանք ստե չէ, չգիտեմ, ասավ ինչ որ կաֆե, սիրուն են սարք է, չէ՞ն, շատ սիրուն է, աղջիկներս այստեղ են գնում ու են կան հերթա էլ չասաց, ետ էլ մի ագրիվա այսը, աղջիկներս վերջապես վերջացրինք մեր թղթաբանական հարցերը 3 ժամ հետո, ենքան էր հերթը, որ մենք 3 ժամից ավելա երևի էստեղ ենք ու լավ հոգնել ենք, էստեղ MFC-ի կողքը էսպիսի գեղեցիկ ֆոտոզոնային պատրաստել, ուզում ենք նկարվել, բայց ընդհանրապես ֆորմի մեջ չենք, շարժվեցինք առաջ ու տեսանք, որ այստեղ հեռվում այսպիսի միջոցառում են, հա, կազմակերպել, ձայնն անջատել եմ ես, քանի որ գիտեք, որ YouTube-ը չի թույլատրում այլ երաժշտություններ, բայց շատ գեղեցիկ կազմակերպված, երեխեքը լավ ուրախանում էին այստեղ,
Ապսոս, որ Նարեկը մեզ հետ չէ, չնայած Նարեկը ավելի լավ տեղում է հիմա։ Այդպես մի փոքր էստեղ մնանք, Նարեկը Սոֆյան ուրախանա, ու արդեն շարժվենք առաջ։ Աղջիկներս խանութներ ուսումնասիրելով եկանք, հասանք Սիրսկի Միր։ Ընթացքում չկիսվեցի ձեզ հետ, քանի որ առանձնապես գնումներ չենք արել, ուղղակի ուսումնասիրություններ էինք կատարում։ Բայց Սիրսկի Միրից եկել ենք Նարեկին պատարը կընտրենք, նոր տարվա իր պապիկի կեսրարիս կողմից։ Հա, այդա, տեսնենք, եթե Նալիչի խանութում կա, վերցնենք, եթե ոչ, արդեն ընտրել ենք, էլի ինչ, հա, այդա, թե ես են, չէ, ես են երկուսու կեսնը, ես ակնը, հենա, տարբեր կան, երկուսու չորս, երկուս, այս կո տեսա ձեղա, հա, ես ակ Սմիե շարիկի, հա, ոնց որ ես այմ տեսացի։ Հեսակ պարզ ենք, հա, որնը։ Մի խոսքով, օնլայն արդեն ընտրել ենք, ինչ ենք ուզում վերցնենք, ես տիպի սեղան աթոր, հիմա տեսնենք հենց մեր ընտրածը կա, էստեղ թե չէ, եթե չկա, ուրեմը կմնամ, օնլայն կպատվիրենք ու մի քանի օրից կստանանք, հետո գրատախտակնա։ Այդպես այն առաջինն էլ է, գրատախտակինը չկա, սրա վրա չկար, չկա գին, ամեն ինչի վրա կա, դրա վրա չկա է, ոնց որ 1009 էր, օնլայնը 1009 էր, էլ է գլխարկա ձմեր պապի բեղերով, հա? Ես գցեցի։ Նա գնանք ընդեղեն տիկնիկներն են այնք էլի։ Տենանք ինչ կա չկա։ Սիրելներս եմ են մանկական սեղան աթորի հարցում, որոշեցինք, որ օնլայն պատվիրենք, որ որ տնը ընտրել էինք։ Ուղակի որ օնլայն պատվիրը մամսի 21-ին ալինելու, մենք մտածեցինք կգանք խանութում կլինի, կվերցնենք, բայց փաստորեն չկար, օնլայն կպատվիրը մամսի 21-ին կգանք պատվերը կվերցնենք, հիմա Նարեկին, օյ, Սոֆյային տիկնիկ նայենք, նայ, Սոֆյայի ճոճոնակ, որ նվիրել էին, 5000 ռուբլի է, չգիտեմ, Նարեկինը չեմ ծախի հաստատ, բայց ես մեկա չկոչ օգտագործեցինք դի, երեխուն դնում էի վրեն չէ ճոճոն, թե ինչ նա 5000 ռուբլի, չգիտեմ, ես
Nu-i apucă. Mașa, da, nu-i trânță, nu. Ce, s-a pus pucurile ca china? Sianca manoria, șoric neren. Achic neri hamar, băieți, de... Lăriv, nu ciumen. Lăriv, am să stau la șoric neren, hane. Vitrina de Ինչոր կնտրում ենք, չը գտնանք, գնանք օնլայն պատվիրենք թանկագիններս, գնանք մի հատ է վիկս պայս մտնենք, հետ են տեղե ունեմ բան նայելու, տեսնեմ կա աչկա ու գնանք տուն արդեն. Սիրուններ ջան, բարի, լույս է սորորը կիրակիա, ենպես ստացվեց, որ մենք երեք մնացել ենք կիսուրենցս տունը, հլը տեսեք ինչ դյունա նստած, ես են հատվածը, որտեղ ընդհանրապես դյունը չի մաքրվում, դուք նայեք ձյան հաստությունը, ասեցին հատ ես փոքրիկ հատվածն էլ կիսվեմ, ասեմ, որ գիշերը մնացել ենք էստեղ, ու այսօր էլ էլի գնալու ենք խանութներով, քանի որ երեք մեր գնումները չստացվեց, երկար ժամանակ անցկացրինք MFC-ում ու էլ չկարողացանք շատ խանութներով ման գալ, գնումներ կատարել, այսօր գնալու ենք երեքվա չստացված գնումները ստացվացնենք. Հիմա ես սա տեղադրեմ, մինչև դուք կդիտեք, ես նոր վլոգ կնկարեմ ու կկիսվեմ նորից ձեզ հետ թանկագին ես, թե ինչ ձեզ, բարի դիտում!